Հաջորդ հարցի վերաբերյալ սահմանադրության հետ կապված մենք մեր դիրքորոշումները արտահայտել ենք եւ մեր դիրքորոշումների փոփոխության մասին չենք հայտարարել, այս նշանակում մեր դիրքորոշումները չեն փոխվել։ Եթե մենք նման հարց բարձրացնենք, կնշանակի մենք հակասում ենք մեր այս դիրքորոշումներին։ Իսկ ո՞րն է մեր դիրքորոշումը։ Մեր դիրքորոշումն այն է, որ հիմա արդեն նախաստորագրված խաղաղության համաձայնագրի տեքստում այդ խնդիրը լուծված է։ Դե յուրե ամբողջությամբ եւ համապարփակ կերպով լուծված է։ Սահմանադրության թեման մենք արտաքին քաղաքական օրակարգի ոչ մի ուղղությամբ չունենք։ Սահմանադրության փոփոխության թեմա մենք չունենք։ Մենք սահմանադրության հետ կապված ունենք ներքին օրակարգ եւ այդ ներքին օրակարգի վերաբերյալ հստակ աներկբա հայտարարվել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության 7-րդ համաժողովի ընդունած հռչակագրում։